Փաշինյանը ինչ պրիոմ է անում, որը բարոյական չէ սեփական ժողովրդի նկատմամբ։ Ինքը ահաբեկում է, շանտաժի է ենթարկում սեփական ժողովրդին։ Ասում է, եթե ինձ չընտրեք, պատերազմ կլինի, ձեր երեխաները կզոհվեն, եթե ինձ չընտրեք, նախկինները գան, դե նախկինները արդեն մեծ մասը չկա էլ, չի առաջադրվել, բայց եթե Պողոսը, Պետրոսը, Մարտիրոսը գան սեպտեմբերին պատերազմ սկսելու, նախ ուզում եմ դրանից խոսենք։ Այդ ինչ ես խոստացել Ալիևին, որ սեպտեմբերին գալու ա ուզի։ Այդ ինչ ես խոստացել։ Հələ մի հատ էդ խոսանք էլի։ Բա Նիկոլ Փաշինյան, դու ասում ես Արցախն է Հայաստանի ու Ադրբեջանի միջև կոնֆլիկտի պատճառը։ Արցախը դու ճանաչել ես Ադրբեջանի մաս։ Հիմա ինչ ես խոստացել Ալիևին, որ ասել ես ախպեր մի կրակի, մի հարձակվի, բա մի խանգարի, ես վերարտադրվեմ, խաղաղ կտամ, որ այդ քո չվերարտադրվելու պարագայում Ալիևը պիտի գա հայ ժողովրդից ուզի։ Ալիևը ասել է, կարծում Այդ ինչ ես խոստացել։